Բարձր շանթի ուղիղ եթերում դուք դիտում եք հորիզոնի հերթական թողարկումը։ Այսօր Սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյանօրն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սպարապետի 63-ամյակի կապակցությամբ այցելել է Երկրապահ կամավորականների միություն։ Վարչապետը ծաղիկներ է խոնարել Վազգեն Սարգսյանի հուշարձանին և հարգանքի տուրք մատուցել նրա հիշատակին։ Սպարապետի տուն-թանգարան է այցելել Հանրապետության նախագահի լիազորությունները կատարող Ալեն Սիմոնյանը, նա ծաղիկները խոնարել Վազգեն Սարգսյանի կիսանդրուն և նրա եղբոր Արամ Սարգսյանի ուղեկցությամբ շրջայց է կատարել տուն-թանգարանում։ Հարգանքի տուրք մատուցելով Հայաստանի ազգային հերոսի հիշատակին Ալեն Սիմոնյանը, այնուհետև Վազգեն Սարգսյանի անունը կրող զորամասում մասնակցել է Սպարապետի ծննդյան տարեդարձի նվիրված հանդիսավոր միջոցառմանը։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը գերատեսչության ղեկավար կազմի ուղեկցությամբ այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն։ Պաշտպանության նախարարը և բարձրաստիճան զինվորականները հարգանքի տուրք են մատուցել և ծաղիկներ խոնարել Սպարապետ Վազգեն Սարգսյանի, ինչպես նաև հայրենիքի պաշտպանության ընթացքում իրենց կյանքը զոհաբերած հայորդիների շիրիմներին։ Այսօր Վազգեն Սարգսյանի ծննդյանօրը Եռաբլուրում տեղի ունեցել պատանի երկրապահների երթման արարողությունը, որին ներկա են գտնվել ազգային ժողովի նախագահի պարտականությունները կատարող Հակոբ Արշակյանը, նախարարներ, պետականայրեր, երկրապահներ ու այլ քաղաքացիներ։ Այսօր երկրապահները համախմբված են, առավելևս համալրվում են երկրաշարժ երկրապահներով և համալրվում են պատանի երկրապահներով։ Սպարապետ, հտուն է անսասան կպահենք, հտ թողած պատգամը շարնակի։ Եվ մենք այսօր այստեղ մեր երեխաների առաջ պետք է գիտակցենք ու հասկանանք։ Եթե այսօր այս տարիքում այս երեխաները այդ տուղին են բռնել, ես կոչ եմ անում համայն հայության, Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության, համախմբեք, սիրելի հայ ժողովուրդ, ուր են գնում, մենք այս օրասական պահին պարտավոր ենք համախմբելու։ Այս խոշոր տիրությունների վերադասարման անհասկանալի ես իրավիճակից մենք պետք է համախմբած ենք, որպեսզի կարողանանք պահենք մեր Հայաստանի Հանրապետության պետական սահմանները։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունը։ Երկու երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները քննարկել են երկկողմ օրակարգի արդիական մի շարք հարցեր, ինչպես նաև միջազգային ասպարեզում Հայաստանի և Ռուսաստանի մոտեցումների համաձայնեցումը։ Ուկրաինայում Հայաստանի հարտակարգ և լիազոր դեսպան Վլադիմիր Կարապետյանը մանրամասներ է ներկայացրել Ուկրաինայում ծավալվող իրադարձությունների դեսպանության կողմից կատարած և կատարվող աշխատանքների մասին։ Արմենպրեսի հետ զրույցում Վլադիմիր Կարապետյանը հայտնել է, որ ներկա պահին Ուկրաինայի տարբեր հյուսիսային, արևելյան և հարավային մասերում, այդ թվում այրաքաղաք Կիևի մատույցներում շարունակվում են մարտերը։ Դեսպանը հայտնել է, որ դեսպանության ողջ անձնակազմը մշտական շուրջօրյա կապի մեջ Հայաստանի քաղաքացիների հետ տրամադրում է խորհրդատվական օգնություն Ուկրաինայից Հայաստան մեկնելու ուղիների և հնարավորություն ների վերաբերյալ ձևակերպում և տրամադրում է այդ նպատակով անհրաժեշտ փաստաթղթեր։ Պայմանավորված Կիևի շուրջ իրավիճակի վատ տարածմամբ անվտանգության ապահովման նկատառումներից և Կիևում աշխատանքն իրականացնելու անհնարինությունից ելնելով, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի որոշմամբ դեսպանը և դիվանագիտական անձնակազմը տեղափոխվել և մարտի 4-ից ժամանակավորապես աշխատում են Լվով քաղաքից։ Ներկա պահին Լվովում արդեն բացվել է հյուպատոսական կետ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օժանդակություն ցուցաբերելու նպատակով վաղվանից հյուպատոսական կետ կբացվի նաև Ուժգորոդում։ Դեսպանության ողջ անձնակազմը մշտական շուրջօրյա կապի մեջ է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, տրամադրում է խորհրդատվական օգնություն Ուկրաինայից Հայաստան մեկնելու ուղիների և հնարավորությունների վերաբերյալ ձևակերպում և տրամադրում է այդ նպատակով անհրաժեշտ փաստաթղթեր։ Դեսպանությունը համեստ հնարավորությունների սահմանում Ուկրաինայում հայ համայնքի հետ միասին օգնել է այն մարդկանց, որոնք ցանկացել են լքել իրենց տները, քաղաքները։
Հարկ է հաշվի առնել կարևոր մի հանգամանք, Ուկրաինայում է բնակվում մի քանի 100,000 հայ եւ նրանց զգալի մասը Հայաստանի քաղաքացիներ են։ Սա ասում են, որ պատկերացնեք, թե ինչ ռեժիմով եւ ծանրաբեռնվածությամբ է գործել դեսպանությունը Կիևում։ Անդադար զանգեր, քաղաքացիների տասնյակ այցելություններ ու օժանդակության դիմումներ եւ ամբողջ այս աշխատանքը կատարվել է պատերազմական իրավիճակում, որվա ընթացքում 10-ից 15 անգամ հնչողոթային տագնապի ազդանշանների, պայթյունների, կրակոցների, խստագույն պալետային ժամի պայմաններում։ Այսօր էլ դեսպանությունը շուրջօրյա ռեժիմով շարունակում է իր ծառայությունը, տրամադրելով թե խորհրդատվություն և թե համապատասխան դեպքերում Հայաստանի Հանրապետության վերադարձի վկայականներ այն քաղաքացիներին, որոնք չունեն այս պահին վավեր Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր Ուկրաինայի սահմանը հատելու համար։ Դեսպանությունը հնարավորության սահմաններում նաև օժանդակում է տարատեսակ բարդ իրավիճակներում հայտնված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Գիտենք նաև, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության ջանքերով Լեհաստանը, Սլովակիան, Ռումինիա, Մոլդովան, Հունգարիան Ուկրաինայից դուրս եկող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին թույլատրել են հատել իրենց ցամաքային սահմանային անցակետերն առանց վիզայի։ Բացի դրանից նշյալ երկրների Ուկրաինայի հետ սահմանային հատվածներում աշխատում են Հայաստանի Հանրապետության դիվանագետներ, օժանդակելով օգնության կարիքը ունեցող մեր հայրենակիցներին։ Մենք նաև պատրաստ ենք Հայաստանի Հանրապետության սահմանահատող Ուկրաինայի քաղաքացիություն ունեցող անձանց տրամադրել անհրաժեշտ օգնություն, անկախ նրանց ազգությունից։ Ուկրաինայի մի քանի քաղաքներում կրկին հնչել են օդային տագնապի ազդանշանները, պայթյուններ են տեղի ունեցել Սումի քաղաքում, հրետակոծությանը ենթարկվել Խարկովը, թեժմարտեր են Կիևի մերձակայքում։ Ռուսական կողմը հայտարարել է, որ ուկրաինական մի քանի բնակավայրեր անցել են ռուսական բանակի վերահսկողության տակ։ Ռուսաստանը վաղարավոտից լռության ռեժիմ էր հայտարարել և մարդասիրական միջանցքներ բացել Մարիուպոլից և Վոլնովախայից խաղաղ բնակիչների դուրս գալու համար։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ ուկրաինական կողմի հետ համաձայնեցվել են մարդասիրական միջանցքներն ու ելքի ուղիները, սակայն կապի բացակայության պատճառով միջանցքները մնացել են դատարկ, մարդիկ տեղեկություն ստանալու հնարավորություն չեն ունեցել։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ պայմանավորվածությունը չեղարկվել է։ Մարիուպոլի բնակիչների տարհանման տապալման մեջ Ռուսաստանի և Ուկրաինայի իշխանությունները միմյանց են մեղադրում։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 10-րդ օրը նույնպես թեժ է եղել։ Երկրի տարբեր քաղաքներում լսվել են պայթյունի ձայներ, միացվել են օդային տագնապի ազդանշանները։ Ռուսական կողմը վերահսկում է Ուկրաինայի հյուսիսարևելյան, արևելյան և հարավարևելյան շրջանների մի մասը, այդ թվում Մելիտոպոլ, Խերսոն և Բերդյանսկ քաղաքները։ Շրջափակված են Մարիուպոլը, Սումին, Կոնոտոպը, Չերնիկովը, ինչպես նաև Չեռնոբիլի ատոմակայանի տարածքը։ Գիշերը պայթյուններ են հնչել Սումիում, քաղաքային իշխանությունները զգուշացրել են հնարավոր փողոցային մարտերի մասին։ Ուկրաինայի մայրաքաղաքում իրավիճակը սահմանին լարված է, այստեղ շարժվում է ռուսական ռազմական տեխնիկայի հսկայական շարասյուն։ Մարտեր են ընթանում մայրաքաղաքի ծայրամասերում, շարունակվում է Խարկովի հրետակոծությունը։ Ռուսաստանից հայտարարել են, որ ռուսական զինված ուժերն առաջ են շարժվում լայն ճակատով, հարակից թևերում գործելով Դոնեցկի ստորաբաժանումների հետ, և վերահսկողության տակ են վերցրել նոր բնակավայրեր։ Подразделения российских вооружённых сил Ռուսաստանի զինված ուժերի ստորաբաժանումները հարձակողական գործողություններ են իրականացնում լայն ճակատով։ Վերջին մեկ օրվա ընթացքում սկողության տակ են վերցվել Պրեոբրաժենկա, Կոմսոմոսկոե, Զագորնոե, Դորոժնյանկա, Ռեշետիլովսկոե, Կոնստանտինովկա, Շևչենկո, Չուբարիևկա, Պրոլետարսկոե, Լյուբիմովկա բնակավայրերը։ Լյուբիմովկա Ռուսաստանի պաշտպանական գերատեսչության ներկայացուցիչը թարմացված տվյալներ է ներկայացրել ոչնչացվածին տեխնիկայի և ռազմական ենթակառուցվածքների վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ օպերացիայի ընթացքում խոցվել է ուկրաինական ռազմական ենթակառուցվածքի 2037 օբյեկտ, դրանց թվում Ուկրաինայի զինված ուժերի 71 հրամանատարական կետեր և կապի կենտրոններ, 98 հակաօդային պաշտպանության արտիրային S-300, Բուկ M1 և ՕՍԱԶԵՆԻԹԱ արտիրային համակարգեր, ինչպես նաև 61 ռադիոլակացիոն կայան։ Ոչնչացվել են 66 ինքնաթիռ ցամաքում և 16 ինքնաթիռ օդում, 308 տանկ և այլ զրահատեխնիկա, 74 բազմակի հրթիռային կայանք, դաշտային հրետանու և ականանետերի, 261 հրանոտ, 505 միավոր հատուկ ռազմական ավտոմոբիլային տեխնիկա, ինչպես նաև 56 անոթաչու թռչող սարք։ Կոնաշենկովը նաև հայտնել է, որ ուկրաինական կողմի հետ համաձայնեցվել են մարդասիրական միջանցքներն ու ելքի ուղիները։ Այսօր Մոսկվայի ժամանակով առավոտյան ժամը 10-ից ռուսական կողմը լռության ռեժիմ է հայտարարել և մարդասիրական միջանցքներ բացել Մարիուպոլից և Վոլոնովախայից խաղաղ բնակիչների դուրս գալու համար։
Սակայն կապի բացակայության պատճառով միջանցքները մնացել են դատարկ, մարդիկ տեղեկություն ստանալու հնարավորություն պարզապես չեն ունեցել։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ պայմանավորվածությունը չեղարկվել է։ Մարիուպոլի բնակիչների տարհանման տապալման մեջ Ռուսաստանի և Ուկրաինայի իշխանությունները միմյանց են մեղադրում։ Ուկրաինայի գլխավոր շտաբը նույնպես նոր տվյալներ է ներկայացրել ռուսական գորուստների մասին։ Ընդհանուր առմամբ ոչնչացվել է 269 տանկ, 945 զրահամեքենա, 105 ռետանային համակարգ, համազարկային կրակի ռեակտիվ 50 համակարգ, 19 հոբ համակարգ, 39 ինքնաթիռ, 40 ուղաթիռ, 409 ավտոմոբիլային տեխնիկա, 60 վառելիքի բակ, 3 ATS։ Ուկրաինայի նախագահը քննադատել է ՆԱՏՕ-ին, որը մերժել էր Ուկրաինայի տարածքը ոչ թռիչքային գոտի հայտարարելու Կիևի խնդրանքը։ Վլադիմիր Զելենսկին նշել է, որ այս քայլով Դաշինքի ղեկավարությունը ուկրաինական քաղաքների ու գյուղերի ռմբակոծման համար կանաչ լույս է վառել։ Դուք կարող եք երկինքը փակել, բայց ես չգիտեմ, դուք ում կարող եք պաշտպանել։ Ունակ եք արդյոք պաշտպանելու ձեր Դաշինքի անդամ երկրները։ Մեզ դուք չեք կարող գնել վարելքի լիտրերով, որ կտրվեն մեր ընդհանուր Եվրոպայի, ընդհանուր ապագայի ու ազատության համար հեղեղված արյան լիտրերի դիմաց։ Զելենսկին ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտգործնախարարների հանդիպումը թույլ ու շփոթված է անվանել։ Այս ընթացքում հազարավոր ուկրաինացիներ շտապում են լքել իրենց տները։ ՄԱԿ-ի տվյալներով ավելի քան 1.200.000 մարդ արդեն լքել է երկիրը։ Նրանցից շատերն արդեն հատել են հարևան երկրների՝ Մոլդովայի, Ռումինիայի և Լեհաստանի հետ սահմանը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդը քվեարկել է Ուկրաինայում Ռուսաստանի հատուկ գործողության ընթացքում մարդու իրավունքների խախտումների հետաքննության անցկացման մասին բանաձևի օկտինը։ Զդրակը ձևավորվի միջազգային հանձնախումբ, որը նախնական տվյալներով կգործի 1 տարի, առաջարկին դեմ են քվեարկել միայն Ռուսաստանը և Էրիթրեան։ Իր հերթին Եվրամիությունը հայտարարել է Ռուսաստանի և Բելարուսի հետ սահմանապահ համագործակցության ծրագրերի դադարեցման մասին։ Ռուսաստանի նախագահը ստորագրել է ռուսական զինվաճուճերի գործողությունների մասին կեղծիքներ տարածելու համար քրեական պատասխանատվություն սահմանելու մասին օրենք։ Այս հոդվածը խախտելու համար նախատեսվում է ազատազրկում մինչև 3 տարի ժամկետով կամ տուգանք մինչև 1.5 միլիոն ռուբլի։ Միաժամանակ պաշտոնեական դիրքի օգտագործմամբ սույն օրենքի խախտումը շահադիտական դրդումներից ելնելով քաղաքական, գաղափարական, ռասայական, ազգային կամ կրոնական ատելության կամ թշնամանքի հիմքով պատժվում է ազատազրկմամբ առավելագույնը 10 տարի ժամկետով կամ տուգանքով մինչև 5 միլիոն ռուբլի։ Եթե կեղծ տեղեկությունը հանգեցրել է ծանր հետևանքների, ապա ազատազրկման ժամկետը կկազմի 10-ից 15 տարի։ Հայաստանում վերակատարվել է 3014 տեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 218 նոր դեպք, ինչը կազմել է տեստավորվածների 7.9%-ը, կա 695 առողջացած, արձանագրվել է 14 մահվան դեպք, որից 2-ը այլ հիվանդության պատճառով։ Փաստացի բուժում է ստանում 5384 մարդ։ Այսքան էր այժմին, թարմացված լրահոսով կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։Հետևյալ կապուղիներով Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ
905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։